բայց հետո արդեն 2001 թվին ծնվեց Վահեն։ Ակտիվ էր, սովորում էր, բավականին լավ, բարի էր, անչափ բարի էր, ընկերների համար էր անում ամեն ինչ։ 19 թվին, երբ որ ավարտեց դպրոցը, ընդունվեց անմիջապես ու 3 օր հետո զորակոչվեց բանակ։ Ես կոնկրետ սեպտեմբերի 27-ին եմ վերջի անգամ խոսել, ինքը զոհվել է սեպտեմբերի 30-ին։ Vahe was one of 4,000 Armenian soldiers killed in a conflict with Azerbaijan last year. The grief and anger are now shaping politics in the country as it holds an important election. Ես կարծում եմ, որ թե երկրի ղեկավարությունը, կառավարությունը ասեին կամ չգիտեմ, բարձաբանեին, թե ինչ իրավիճակային փաստերով բերեին, միանշանակ ոչ մեկ չէին ասելու տարեք մեր երեխեքին զոհեք, բայց հողերը պահեք, բայց փաստացի մենք հիմա չունենք երեխա եւ չունենք հողեր։ The two former Soviet states have been at war over the Nagorno-Karabakh region for more than 30 years. The latest round of fighting lasted 44 days before Russia brokered a ceasefire, which resulted in Azerbaijan retaking large areas of territory in and around the disputed region. Many Armenians blame the current Prime Minister, Nikol Pashinyan, for losing the war. But for others, he still represents the hopes of people who elected him in 2018, when a revolution he led promised to topple the corruption that plagued the country for decades. He's now running against a candidate who couldn't be more different. Former President Robert Kocharian, who represents the old guard that Pashinyan rallied against. But Kocharian's supporters are willing to overlook that reputation in the name of restoring security. It's forced Pashinyan's campaign to remind people of what they could lose. Եվ ինչպիսի որոշում եք դուք կայացնեք, մենք լինելու ենք հնազանդ ձեր որոշումներին, եւ սա է ամենակարևոր փոփոխությունը, որ տեղի է ունեցել։ Շատերը ձեզ փորձում են այսօր համոզել, որ ահա տեսակ էիք ուզում, ստացակ դուք բալավ չերետրությունները կեղծվում էին, թալանվում էին, բայց գոնե մեր հայրենիքի ամբողջականությունը եւ անվտանգությունն ապահոված էր։ Սուտ է չհավատալ դրան։ Why are you here today to support Prime Minister Pashinyan? Իրանական ազնիվ մեկ էլ ինքն է։ Այն գլխից եկածները, Պետրոսյանի ժամանակվանից եկածները միջև այսօր ժողովրդի արյունը ծծել են։ Ամենակարևոր խնդիրը ուղիղ ճանաչենք մեր երկիրը, ընտրենք մեր վարչապետին, որ կործանման չգնա։ Who do you think is going to destroy your country? Ինչ կործանվել են 30 տարվա մեջ, հիմի չէ։ Փաշինյանի օրոք ամեն ինչ նորմալ է, լավ, արդար, կաշառք չկա, ամենակարևորը, ամեն հարցով էլ օգնել է ժողովրդին։ Այս դժոխքի միջով անցնելով կարող ենք իրար հետ կառուցել այս երեխաների ապագան։ Kocharian's selling himself as a candidate of strength and stability. He oversaw 10 years of relative calm in the region. But critics say he failed to use that opportunity to negotiate a peace deal with Azerbaijan, which spent that time building up its military and alliances. Since the conflict last year, it's only gotten closer to Armenia's other hostile neighbor, Turkey. Just days ahead of the Armenian election, Turkish President Recep Tayyip Erdogan visited Azerbaijan's newly captured territory. That relationship makes people who live near the border nervous. And it also helps drive support for Kocharian, who launched his campaign in the region. Այսօր դա ընտրություն է անվտանգ երկիր ունենալու մեջ կամ անվտանգությանը սպառնալիքների sense մշտական ազդեցության տակ ապրելու։
How important is last year's war with Azerbaijan in Nagorno-Karabakh in influencing this year's election? Ես կասեմ Արցախյան պատերազմը այս երկրորդ Արցախյան պատերազմը 2020 թվականի ժողովրդի կարծիքը մոտ իհարկե մեծ մասի մոտ գիտակցության բերեց, այսինքն այդ 2018 թվականի թավշյապոսն էյֆորիայից մի քիչ հետ բերեց գիտակցության եւ տեսնում տարբերությունը իհարկե մարդիկ հասկանում են տարբերությունը Նիկոլ Փաշինյանի ու Ռոբերտ Քոչարյանի որ ով է նա Արցախը մեր երկիրն է եւ եղել է մեր երկիրը ու Նիկոլ Փաշինյանը չիմանալով եւ չունենալով ոչ մի կապ եւ ոչ մի կապ Արցախի վերաբերյալ նա չպետք է այդպիսի բան աներ եւ այդ իսկ պատճառով նա պետք է հեռանա որպեսզի որովհետեւ նա դավաճան է. Like many right-wing politicians in Europe, Kocharyan often blames the media, non-governmental organizations, and US billionaire George Soros for being behind efforts to weaken his country. Despite numerous requests for an interview with Kocharyan's office, and even a request to the former president directly. Can you answer a question in English for Vice News from America? I think I don't have time now, but Okay. I think we have a lot of time. Kocharyan refused to answer our questions, so we followed him to his next rally. So right now Kocharyan is taking questions from the audience, but who gets to ask those questions seems to be very much predetermined by his staff. We're going to try to force a question from the back row and see how he responds. Hi, Mr. Kocharyan, a question from Matthew Castle, Vice News. Just quickly, what do you say to Armenians who are worried you'll return this country to a period when corruption was widespread? Just a second. What would you say to those Armenians? Look, just a second. It's not a briefing with journalists. It's a meeting with our people. And please, I think it's just incorrect to interrupt me and to interrupt the people who are here to meet me. Is it okay? How can we ask you a question? We've tried to put a number of requests with your office. You are crossing some line, some ethical line. Don't you see it? Miles from Kocharyan's rally, Shahum Davtyan has a first-hand understanding of the security issues driving this election. He fought on the front lines against Azerbaijan in the 1990s, and again last year. Can you show me where is the Azerbaijani border from here? Այն ճանապարհը որ գալիս է, այդ ճանապարհը։ Սես ճանապարհի վերևը մերն է, ներքևը Իրացն է։ Այն ճանապարհի ձախը թուրքերն են, աչմ անմիջապես մեկ է։ Էյանը էս մեր պապական 1000 տարվա հողերն է։ How do you feel being so surrounded by Azerbaijan right here? Շատ վատ, որովհետև մենք սենց շրջապատված ենք ոչ թե մենակ ստեղով, մեղրիով, գափանով, Լաչինի միջանցքը Արցախ տանող ճանապարհը, այստեղ էր բարձունքներում սաղ իրանք էր։ Davtyan was forced to move after the recent fighting, along with his livestock. He used to live in an area around Nagorno-Karabakh that was occupied by Armenia. After the fighting, Azerbaijan retook that land. Այս 30 տարվա մեջ որ մտածեին մեր բանակը ուժեղ կայուն բանակ լիներ, մեր երեխեքին տեր կանեին, սենց չլիներ։ Who are you going to be voting for in the elections? Ես ոչ գնալու եմ ընտրության, ոչ էլ մասնակցելու, ոչ էլ խառը։ Ինչի գնամ ընտրության կամ խի գնամ։ Հետո այդքան գումարները դնում են ընտրություններին, նա դնեին մեր ազգի վրա, մեր բանակը էլի ասում, նոր ձեմ ասում ուժղցնեին, այսօր ընտրության ժամանակ չէր, այսօր սահման պահելու ժամանակ։ What do you think it will take for there to be peace between Azerbaijan and Armenia?
Խաղացունի ես չեմ հազարավոր զինվորներ եք կորցրել այդքան։ Լավ երեխեք են կորցրել, մենք ոնց բարաշենք իրանց հետ։ Վախեր գիտակցել, որ վահեն էլ չկա։ Դա ներքին ինչ-որ զգացողություն է, որ ասում եմ բառերով մի քիչ դժվար է փոխանցել։ Կառավարությունը միանշանակ պետք է փոխվի։ Թե հետո ով կգա, ինչ կլինի, անկեղծ ասած, անձամբ ես էլ երևի թե վայից հետո ոչ մեկին չեմ կարող վստահել։